ում եք տեսնում որպես երկրի հաջորդ վարչապետ։ Ոչ մեկին։ Ինչու՞։ Որովհետև բոլորն էլ արդարացրել են բոլոր այն սպասելիքները, որ իրենցից ոչինչ սպասել պետք չի։ Սպասում էի, որ գոնե սոցիալապես երկրի վիճակը կբարելավվի, սպասում էի, որ գոնե ինչ որ բարոյական պատասխանատվություն մարդիկ կզգան իրենց արածների համար։ Ոչ մեկ ոչ մի բան չի զգում ու չի անում։ Այդքան բան։ Թաթոյանին կուզեի։ Իր աշխատանքը գնահատելով։ Ինքը լավ աշխատել է, երբ որ եղել է մարդու իրավունքների պաշտպան, գրագետ, կիրթ, հավասարակշռված անձ է։ Մոտեցումները նաև սահմանի վերաբերյալ։ Մի խոսքով, իր հայրենասեր տեսակը։ Ոչ այսօրվա իշխանություններին հաստատ։ Ով ուզում ա ալնի։ Ես ինչ ես ինչ օրեն երկիրը հասցրել, ինչ այդ հարցը տալիս եք, չեք հասկանում ինչու։ Երկրից բան չեն թողել դրա համար։ Քոչարյան, Ծառուկյան, Կարապետյան, Թաթոյան։ Ով ուզում ալնի։ Իհարկե ավելի նախընտրել է պարոն Կարապետյանը։ Միանշանակ։ Հաստատ էս երկիրը ոտիկ կանգնացնի ամեն տեսակով։ Նիկոլ Փաշինյանը։ Ինչու՞։ Դե տեսնում եմ իր առավելությունները բոլորի համար։ Մուրճն էլ է։ Չէ, մուրճը ես արհեստավոր եմ, գնում եմ գործի։ Այս տարիքից ես աշխատում եմ եւ շնորհակալ եմ։ Ապրեք, Անի ջան։ Սա կիրպիչի հատուկ կիրպիչ շարելու գործիք է։ Քաղաքական նշանակություն։ Չէ, չէ։ Իրականում սիջը, որպեսզի մեր երկիրը լինի ավելի բարեկարգ, ավելի գեղեցիկ, ավելի զվարճալի, այս կերպարը։ Մենք ուզենանք, որ ինքը լինի, որ բոլորը ուրախանան։ Այսպես իմ կարծիքով Մուլտ հերոսի հետ։ Հերոսը, այո։ Ինչու որ։ Միայն դուք, ես երկիրը կարող է փրկել։ Առանց մեկնաբանության։ Ну, ավելի հակված եմ Մարուկյանին։ Ցավում եմ, որ մեր երկրում չկա այնպիսի մի կերպար, այնպիսի մարդ, ում հետևից կարելի է գնալ։ Ինձի բան չի իրան։ Քոչարյան, Փաշինյան, Սամվել Կարապետյան։ Արդեն ամենքը մի հատ են հերիք է։ Սամվել Կարապետյան։ Էն էլ նստած է Բերդում։ Արման Թաթոյան։ Էն էլ է նստած, հեսա կնստի։ Չի մնա։ Ինքը Բերդը կնստի Արման Թաթոյանը։ Ինչի կնստի։ Դե մի բան հեսա գտնեն վրեն էլ, հո չեն թողի մնա։ Իրանցից առաջ են գնի։ Գործես ռեկլամանալ թող ծախվի հաց առնեմ, մնացածը կասեմ, որ խելքս գլուխս գա։ Ես եմ 2 կոպեկ թոշակը ապրում եմ։ Իմ կյանքը էլ ինչ փոխվի։ Ես ինչի սպասելիք ունեմ։ Նիկոլ Փաշինյանին ես։ Ինչու՞։ Վստահում եմ։ Ինչու է արել, որ վստահում եք։ Լավ, դե մի ինչ կապ ունի, ինքը հակառակն է խոսում։ Ոչ մի բան էլ չարե, բայց իրան ենք ընտրելու։ Որովհետև ընտրյալ չունենք։ Ազգը սրան էլ լա։ Սրան է արժան։ Դա գետը դառել է վարչապետ, ինչ կռու։ Եթե անգրագետ է, վերևի բուրգի վերևում կանգնած անգրագետ է, մնացած բոլոր մասնագետները չեն ուզում աշխատեն անգրագետ մարդու հետ։ Ժողովրդական ասացվածքը ասում է, գրագետ մարդու հետ լուծ քաշի եզան, տգետի հետ սեղան էլ մի նստի, կհարամի։ Եթե բուրգի վերևում տգետ է, մնացած սաղ մասնագետները չեն աշխատում։ Ոչ մեկին, որտեվ արդեն չգիտեմ։ Որ ինչ որ մեկն է լինի, արդեն չգիտեմ էլ փոփոխություն կլինի թե չէ։ Այնպես որ ափսոս, բայց այդպես ենք արդեն մտածում։ Հայրենատեր, գաղափարական արժեք ունեցող, մտածող անձնավորություն, ով գիտի հայրենիքի արժեքը, ով գիտի պատիվն ինչ բան է, արժանապատվությունն ինչ բան է, հասարակությունն ինչ բան է։ Բագրատ Սրբազանի նման մարդիկ են պետք, մեզ առաջնորդ է պետք։ Քոչարյան, Չէ, եկեք անուններ չտանք, էլի, չէ։ Տենց 25-ն էլ թվեք, չէ։ Ինձ։ Լուրջ եմ ասում ինձ։ Որովհետև մարդ չկա։ Ստիպված ես պետք է այդ ղեկը վերցնեմ իմ ձեռը։ Հա, ծիծաղում եք, որ մարդ առնեին թոշակառուին տենց կպահեին, որ մարդ առնեին երկիրը քանզնեին, մենակ ինձ եմ տենում, որ գալու եմ լրիվ շտկեմ։ Դուք ո՞ր ալիքն եք։ Հա, լավ էլ ալիքը։ Աստված երկար պահի։ Շատ լավ կլինի, եթե Սամվել Կարապետյանը լինի։ Եվ Քոչարյան։ Երկրի հաջորդ վարչապետ, ով որ լավ կղեկավարի մեր երկիրը, խաղաղություն կբերի մեր երկրին, մարդիկ ազատ ապրեն, թանկությունները հանեն, այսքան հարկերը հանվի։ Օրինակով չեմ կարող ասել ում, ես ասում եմ, ով որ այդ ձև երկիրը կպահի։ Սենց ուժեղ, հաջող, խելացի, հաստատ Քոչարյան չէ, Փաշինյանը նորմալ է։ Ինչ որ մեկը, մենակ ոչ Նիկոլը։ Բոլորը նախկիններ, մեկ է ներկաներ, բաժանել են սև ու սպիտակի ազգը ու իրանց գրբանի մասին են մտածում։ Ոչ ոքի։ Հիասթափված եմ։ Խոսքին այ, ամեն ինչ խոսք են տալիս, բայց ոչ մեկ իրանց խոսքի տերը չի։ Դրա համար ամեն մեկս վարչապետ ենք, Աստծո մնաք։ Երևի թե Սամվել Կարապետյանը ավելի հնարավոր է, որ նաև ես հաշվում եմ իշխանությունից ինչքան է հեռավորությունը։ Մեկ է Թաթոյանը միգուցե։ Բացի սրանցից բոլորն է կարելի է։ Առանց կոմենտարի։ Իմ ուզելուց ոչ մի բան կախված չի։ Ընդդիմություն գոյություն չունի։ Սամվել Կարապետյանին։ Որովհետև մարդ է մեծատառով։ ՔՊ։ Ինչու ՔՊ։ Ինքը հակառակ է, թարս բևեռից է։ Բացի սրանից ով էլ լինի մեկը։ Թաթոյանը շատ պատրաստված մարդ է։ Նա շատ խելացի մարդ է։ Նա որովհետև մենք ես առնչություն եմ ունեցել, ինքը որ աշխատում էր որպես մարդու իրավունքների պաշտպան, ես զգացել եմ, որ ինքը շատ խելացի մարդ է։ Ինքը պատրաստված մարդ է, այո։